Ադրբեջանը բացահայտորեն բռնել է իր կազմի մեջ թյուրիմացաբար հայտնված հայաբնակ շրջանների բռնի տեղահանության ուղին։ Միլիցիայի հետ համատեղ հասարակ ժողովուրդը որսորդական հրացաններով սկսում է հսկել շրջանի սահմանները։ Թշնամուն դիմակայելու համար Ղարաբաղի հետ վերամիավորման խնդիրը օրակարգի հարց է դառնում։ Միասին ներելով որպես հայ, հայ լինելու ենք, մեր շահամիանցները, շահամիանը անում է պետք է պարտեն պահի։ Մենք մեր պապերի գերեզման չենք տալու, մեր հողը չենք տալու, եթե մարդ կգտնվի այստեղ, որ կվախի, մարդ կգտնվի այստեղ, որ նա կարող է ինչ որ շահերի հետևից գնա, բարի ճանապարհ, ճանապարհը կբերեն, բայց նա էլ հետ չի դառնալու այստեղ։ 1989 թվականի հուլիսի 26-ին Շահումյանի շրջանային խորհուրդը շրջանի բոլոր գյուղերից շրջկենտրոն հավաքված հազարավոր հայերի մասնակցությամբ, որ երկու օր շարունակ պահանջում էին շրջխորհրդի հատուկ նստաշրջան, ցնծությամբ ընդունեցին Ղարաբաղի հետ միավորվելու որոշումը։ Նույն օրը Բաքվից ժամանած պատվիրակությունը Կոմկուսի կենտկոմի երկրորդ քարտուղարի գլխավորությամբ պահանջում է հրաժարվել այդ որոշումից։ Большая часть ваших руководителей района, председатель исполкома, председатель народного контроля, секретарь районного комитета партии, которые остаются, и Эльмира Ситракова, и остается, значит, товарищ Цитурян и другие. Временно до проведения районной партийной конференции, до завершения выборов в местные советы народных депутатов, здесь будет действовать примерно где-то, может быть, месяца полтора, оргбюро. Нет! Ժողովրդի վճիռն անսասան էր։ Ադրբեջանում թշնամաբար ընդունվեց մարզի հետ միավորվելու որոշումը։ Փակվեց շրջանի հիմնական ճանապարհը, դադարեցին բոլոր կարգի մատակարարումները, կտրվեցին կապի միջոցները։ Լիակատար շրջափակման պայմաններում անփոխարինելի դեր ունեցավ ուղղաթիռային կապի ստեղծումը Հայաստանի, Շահումյանի ու Գետաշենի միջև։ Տեղակայվեցին ռադիոհաղորդիչներ, ուղիներ գտնվեցին պաշտպանությունն ամրապնդելու, մթերքով ու վառելիքով մարդկանց ապահովելու համար։ Հայրենիքի օրհասական վիճակը համախմբեց հյուսիսային Արցախի նախկին բնակիչներին Երևանում և այլուր, որոնք սկսեցին ամեն կարգի օգնություն ցույց տալ պաշարված հայրենի գյուղերին։ Փաստորեն սեփական հողի վրա ապրելու վճռականությունից դրթված ողջ խաղաղ բնակչությունը վեր է ածվում ինքնապաշտպանական ջոկատների։ Ուղարկավորության առիթով Մարտունաշեն Մեկնաթ Շահումյանի ղեկավարության պատանդը, դրան անմիջապես հետևած թշնամու լայնածավալ հարձակումը, շրջանի լուծարման մասին Ադրբեջանի որոշումը ավելի էր համախմբում շահումյանցիներին, ու բոլորը, կին թե տղամարդ, ահել թե ջահել, զինվորագրվում են հայրենի հողի սահմանների պաշտպանությանը։ Ձեր ջաննատն ու մուղամը մեր Աստծո դրախտն է, ձեր արանն ու մուղանը մերը լեռնոտ Արցախն է։ Ինչ եք իզուր կոտորվում օտար հողի տենչանքով, որ ձեզ համար լոքսև բախ, իսկ մեր օջախն ու բախտն է։ Նախկինում հյուսիսային Արցախը հաճախ է պաշտպանվել, ապավինելով շրջակա լեռներին ու անտառներին։
այսօրվա ռազմական տեխնիկայի ու ավիացիայի շնորհիվ ադրբեջանցիները, որ խորհրդային միության փլուզումից հետո մեծ քանակությամբ տարբեր տեսակի զինամթեր կունեին, հայերին զրկում էին բնական պաշտպանության ամուր միջոցներից, հարձակում էին կատարում ոչ թե ցածրադիր գոտու ադրբեջանական գյուղերի կողմից, այլ հենց թիկունքից։ Այդ իսկ պատճառով գյուղերում մեծ ավերածություններ էին տեղի ունենում, ու սահմանամերձ գյուղերից բնակչությունը տեղափոխվում էր հիմնականում շրջկենտրոն։ 92 թվականին, երբ որ գրադը կառաջինարում փոխում էր քանդում, երկու օր հետո այդ տանտերը գալիս էր ինձանից թիթեղ էր ուզում տունը վերանորոգելու համար։ Կամ վերջ անգամ ես հիշում եմ, շրջկենտրոնում մեկի տունն էր փլվել գրադի սնարյադից, մյուս օր եկած ստիպած ինձ փայտ և թիթեղ էր ուզում, որ տունը վերանորոգի։ Երբ որ ես իրան բացատրեցի, որ մի 10 օր ժամանակ տուն մի քիչ տեսնենք ինչ ա կատարում, որ ես օգնեմ, ինքը ստիպ նրա երեխեք որտեղ պիտի ապրեն։ Այսինքն շահամյանցները բոլորը գիտեին, որ դա իրենց հայրենիքը, իրենք որտեղ պիտի ապրեն։ Գոյության պայքարը շարունակվում էր։ Ռուսաստանի, խորհրդային միության, արտերկրի տարբեր պատվիրակների այցերը, նրանց միջոցով բազմաթիվ ու բազմապիսի նամակները, սեփական հողի վրա ապրելու խնդրանքները մնում են անպատասխան։ Հյուսիսային Արցախը ծվատված ու արյունակամ մաքարում էր անհավասար գոյամարտում։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցած Ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի խորհուրդների միացյալ նստաշրջանը ընդունում է որոշում և հռչակագիր. Մարզի և Շահումյանի շրջանի սահմաններում Լեռնային Ղարաբաղի հանրապետություն հռչակելու մասին։ Շահումյանը ստանձնում է նորաստեղծ հանրապետության հյուսիսային սահմանների պաշտպանի դերը, շարունակում աննահանջ գոյապայքարը։ Այսպես դիտորդների այցելությամբ և ժամանակավոր հաղթանակներով ոգևորված 4 տարի շարունակ շահումյանցին մեկ նահանջում, մեկ նվաճում էր, սպասում իր խնդրի արդարացի լուծմանը, համոզված լինելով, որ արդարությունը հաղթելու է և ինքնի վերջո դարձյալ շարունակելու է խաղաղ ապրել իր նախնիների հազարամյա հայրենի երկրում։ Ավաղ! 1992 թվականի հունվարի 13-ին առաջին անգամ խաղաղ բնակչության դեմ գործի է դրվում միջազգային ուժերի կողմից արգելված զանգվածային բնաջնջման գրադ տիպի զենքը։ Ամբողջ օրը սաստիկ ռմբակոծության են ենթարկվում շրջանի գյուղերը, մանավանդ շրջկենտրոնը։ Տեղի է ունենում մեծ ավերածություններ ու զոհեր։ Ես հիշում եմ, երբ որ հունվար ամսին առաջ անգամ գրադը խփեց, մենք ժամյանցներս բոլորը այդ տեղամասը գիտենք, ավտոկայարանի կողք, ասենք մեր բարբարով ասում ենք կետին գրաղում, որտեղ մարդ մահացավ, իսկ դրանից մի քանի երկու ամիս հետո, երբ որ ինձ ունեի զինագործ շտաբում, Բորիկ անունով, Բաբաջանյան Բորիկը, ինքը մեզ մոտ զենքերը վերանորոգում էր, այդ պահին լուր եկա, որ գրադը խփել է իր երկու աղջիկը, վոլեբոլ խաղալիս, խփել էր, օդ բարձրացրած ժամանակ ձեռները կտրել էին, ասենք գրադի սնարյադով, ամեն վատ բան տեսնենք, ամեն ինչ տեսնենք, էլի ինչ ասեմ։ Դեր, ինչպես ասեմ, մարդիկ այդ մահերից և այդքան ավերվածություններից ամեն ինչից հետո ինչպես կզգան, իրոք որ խուճապային տրամադրություններ, մարդիկ շատ հոգեպես կոտրված էին, բայց ամեն մի տեն ստրեսից հետո միշտ գալիս է հանգիստ վիճակ, հետո մեկ շաբաթ հետո բան ոնց կյանքը մտավ իր հունի մեջ և մարդիկ նորից սկսեց է ստեղծագործել, ապրել իրենց ընտանիքներում, իրենց տների մեջ, փորում էին գետնափոր տնակներ, մեր բարբարով ասած ղազմա էր կոչվում, ու մտնում էին մեջն էին ապրում, գետնի տակ, բացարձակապես գետնի տակ, երևի մեկ մետր խորության, մի քանի մետր
լայնության բան փորում էին ու ապրում էին գետնի տակ, որպեսի դուրս չգան, չլքեն իրենց հայրենիքը և իրենց հողը։ Հունիսի 12-ներ Հակառակորդը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ նոր հարձակում ձեռնարկեց ամբողջ ճակատով, գործի դնելով ժամանակակից տանկեր, ինքնաթիռներ ու զանգվածային բնաջնջման զենքեր։ Վաղ առավոտյան բոլոր կողմերից խոշոր ուժերով անսպասելի հարձակման ենթարկվեց Շահումյանի շրջանը։ Սահմանները հսկող փոքրաթիվ հերթապահ ջոկատները մի քանի ժամ դիմադրելուց հետո ստիպված էին նահանջել հակառակորդի գերակշիռ ուժերի դեմ։ Շահումյանի դեմ հարձակման էր անցել Գանձակում գտնվող 4-րդ բանակի 23-րդ դիվիզիան իր ողջ զրահատեխնիկայով, օդուժի աջակցությամբ, գործադրելով քիմիական ու զանգվածային բնաջնջման ժամանակակից միջոցներ։ Հակառակորդի ճնշման տակ հախուռն կերպով գյուղերը սկսվեցին դատարկվել։ Շատերը այգում, դաշտում կամ ռմբապաստարանում էին, չհասցրին անգամ տուն մտնել, մի կտոր հաց վերցնել։ Կին ու տղամարդ, մանուկ թե ծեր ու հաշմանդամ, հիմնականում ոտքով իրար մի կերպ օգնելով բոլոր կողմերից հասան Գյուլիստան, իսկ թշնամին կրնկակող գալիս էր։ Ուշ գիշերին բնակչության հիմնական մասը տեղափոխվեց Նապատ, որի անտառները համեմատաբար ապահով էին թվում։ Տակ նապն ավելի խորացրին ՍՈՒ 25 ռմբակոծիչները։ Մի փոքրիկ գյուղում ու մոտակա անտառներում կենտրոնացված Շահումյանի շրջանի հազարավոր բնակիչների գլխին կախվել էր լրիվ ոչնչացման վտանգը։ Սկսվեց հազարավոր մարդկանց մի զարհուրելի նահանջ, որի ողբերգականն ու հերոսականը դժվար է բաժանել միմյանցից։ Երևի օրվա երկրորդ կեսն էր, մեր սարերով տեսանք, որ անասունները բարձած, էշերը, ձիերը հայ Բարիսի ժողովուրդն են, վերիշ են այդ ռուս Բարիսի կողմից բարձրացել են սարերը, ու ամեն մեկը ինչ կարող էր վերցրել, եկել էին վերին շեն։ Եկել էին վերին շեն, չենք մտահոգվում ու չգիտեինք, որ կարող ենք թողնել տունը, քանի որ մենք այդ օրը երկու զոհ էինք ունեցել, Սուղյան Արեգին չհասցրինք դագաղ գոնե ճարել, ցելոֆանի մեջ իրենց սանդուղքների մոտ հողով ժամանակավոր ծածկեցինք, որ հաջորդ օրը երևի ռմբակոծությունը կթեթևանար ու կսկսեինք Շահումյանցուն վայել հուղարկավորության մեր տրադիցիաները։ Երկրորդը Նահապետյան համազասպն էր, որը համարյա տաք վիճակում ցելոֆանի մեջ հիվանդանոցից տեղափոխեցինք վերին շենի հայրենական պատերազմի զոհերի հուշարձանի մոտ, մեր ազատամարտիկների շիրիմների կողքը դարձյալ ցելոֆանով հուղարկավորեցինք և այդպես մտանք Գյուլիստան առանց մի կտոր հաց վերցնելու, որտև սպասում ենք, որ ռմբակոծությունը կդադարի ինչպես միշտ, էլի հետ կգանք տները։ Հարազատ հողի, տուն ու տեղի մորմոքը, իրար կորցրած հարազատների տագնապը, անվերջանալի ու դժվարին վերելքները, անանցանելի անտառներն ու կիրճերը, լեռնային հորդացած գետերը, անձրևներն ու ցեխը դժոխային տեսարան էին հիշեցնում։ Գերմարտկային ճիգերով օգնում էին միմյանց, կիսում վերջին կտոր հացը։ Միայն դրա շնորհիվ շատ շատերը, հիվանդ, հաշմանդամ, անդամալույց, զառամյալ կարողացան փրկվել։ Սակայն քանիսը այդպես էլ չհեռացան հարազատ օջախից։ Շատերն ի վիճակի չեղան, մյուսները չհավատացին, մտածեցին, հարձակում է ետ կմաղի։ Եղան մարդիկ, որ պարզապես չկարողացան կտրվել պապենական հողից ու հարազատ օջախից։ Ժողովուրդը դեպի անտառներ, ով որ կողմը կարողացավ, ջահելներ երիտասարդ տղաները նորից էին խմբավորվում ջոկատ գնալու համար, ոմանք մտել էին գյուղերը ժողովրդին հանելու, ոմանք էլ շալակել էին իրենց ծեր ծնողներին, պապու տատերին, ու չգիտեմ թեկուզ
շատ կոպիտ համեմատություն լինի, երևի կապիկների նման էինք մագլցում, որտև ոչ արահետ կարետ անտառներում, ոչ էլ երկինքներ երևում։ Անցնում էինք ու անձրևը սելավ էր, թափում էր։ Հիշում եմ ներքշենում բնակվող Հայկանուշ կար Իրքեջից, նրա թոռն էր շալակած այդ Հայկանուշին, որի վիճակի չէր, քայլել կմաղք էր բարից բուն իմաստով, թե ոնց էր այդ ցեխերի մեջ ու այդ անչափահաս թոռը տատիկին տանում, ստիված էր արդեն մայրը, հարսը, փոխարին էլ իրա որդուն, որպեսզի այդ տատին հասցնեն, դրանք հետպես բերեցին մինչև Հաթերքի հիվանդանոց։ Մենք ունեինք գզիրյան, որը միայն մի ոտք ու մի ձեռք ուներ, Ռուբենը, նրակին ամուսնու ձեռից բռնած, այդ մի ոտնանի, մի ձեռքանի տղամարդուն տեղափոխել է Հրազդան։ Տանջահար և ընչազուրկ մարդկանց շարանը հազիվ Հաթերք հասած, սկսվեց հոսքը Ստեփանակերտ, իսկ այնտեղից Երևան։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները փորձեցին տեղավորել նրանց մայրաքաղաքում կամ Շուշիում, սակայն հատուկենտ մարդիկ միայն մնացին այնտեղ։ Իսկ երբ փորձ արվեց կասեցնել արտահոսքը, հարյուրավոր մարդիկ ոտքով ճանապարհ ընկան, կտրեցին Շուշի, Լաչին, Գորիս ճանապարհը։ Զախողվեց նաև նրանց Գորիսում կամ սահմանամերձ այլ բնակավայրերում տեղավորելու փորձերը։ Մարդկային չկարգավորված այդ հեղեղը հասավ Երևան, հետո տարածվեց դեպի տարբեր շրջաններ ու քաղաքներ, իսկ շատերն էլ հեռացան նախկին խորհրդային միության ամենատարբեր անկյուններն ու այլ երկրներ։ Դա մի դառը պատմությունը, որը երբ ոչ մի շամյանցի, ոչ քնած, ոչ արթուն, ոչ մի րոպե չի կարող ինքը մոռանալ։ Թեկուզ քայլում եմ Երևանի փողոցներով, բայց միշտ իմ աչքի դեմը ես մեր փողոցով եմ քայլում, ու երբեմն մոռացության տված, որ հասել եմ Կանգառին, պիտի իջնեմ, անցնում եմ տրանսպորտով, իսկ հիմա դեռ չեմ հասել մեր տանը, արդյոք կլինի, որ կհասնենք։ Մանկությունս թողեցի մռավ սարի աչքերում, անուշ սերս թողեցի մռավ սարի աչքերում, նայեմ քարերին, մանկալեզու սիրաշուրտ, ինչքան կորուստ կա անդարձ մռավ սարի աչքերում։ Ահա այսպիսին է պատմությունը մի երկրի, որ 100 հազարավոր մարդիկ հայրենիք են կոչում։ 1992 թվականի հունիսի 13-ն էր այն օրը, երբ շահումյանցիները վերջին անգամ լուսաբացին դիմավորեցին դառնորեն ժպտացող արևի շողերը, ներս քաշեցին Արցախյան ջինջոթը ու թողեցին հայրենի հողը, տասնամյակներով վաստակածը, պապենական օջախներն ու հարազատների շիրինները։ Ով գիտի, գուցե Արցախյան այդ ջինջոթն է, որ մինչ այսօր օտարափերում շունչ և ուժ է տալիս նրանց։ Հերոսական պատմություն ունեցող շահումյանցիներից շատ շատերը այսօր միայն գիշերներն են շրջում հայրենի հողում, սակայն արևածագը մռավանց փեշերին չեն դիմավորում։ Լռում են, լռում հոգումի անկյունում հավատով փայփայելով մռավանց սարալանջերին, կրկին արթամնի քայլելու անաղարտ երազանքը։ Ուրեմն, այսօրվա հյուրն է